Բարերեկո հարգելի հեռուստադիտողներ, կորոնավիրուսին համընթաց շարունակվում են աշխարհաքաղաքական իրադարձությունները, մասնավորապես ակտիվորեն ընթանում են Արցախյան հարցի շուրջ բանակցությունները, թե որ փուլում են դրանք առնվազն վերջին 2 տարվա ընթացքում հայտնի չէ, այս հարցում չկա իշխանություն ընդդիմություն, այստեղ կա պետական ու ազգային շահ, հանուն որի պայքարել եւ պայքարում են Հայաստանի բոլոր իշխանությունները, նորերի ու նախկինների դիսկուրսը երկրորդվում է, այնուամենայնիվ կոնֆլիկտն ինքնին հղի է շահարկումներով, իսկ շահարկումները մոլորություններով, դրանցից խուսափելու համար մնացեք մեզ հետ, եթերում Իմպուլս վերլուծականն է, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Այսօրվա մեր հյուրը ազգային ժողովի նախկին փոխնախագահ, հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովն է, բարև ձեզ պարոն Շարմազանով, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Շարմազանով, 3 մյուս օր տեղի ունեցավ ԵԱԿ Մինսկի խմբի Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների մասնակցությամբ տեսակոնֆերանս, որից հետո հայտարարություն տարածվեց, ինչպես միշտ եւ իհարկե ինչպես միշտ այդ հայտարարությունը շատ անորոշ էր, խաղաղության կոչեր կային, բայց բովանդակության հետ կապված շատ անորոշություններ կան։ Ինչով են դրանք պայմանավորված։ Նախ պետք է նշեմ, որ դրանք պայմանավորված են հայկական կողմերի եւ կոնկրետ Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունների, Նիկոլ Փաշինյանի ռեժիմի հայեցակարգ չունենալու հանգամանքով։ Տեսեք, այս ամբողջ 2.5 տարվա ընթացքում Փաշինյանը չի ներկայացել հանրությանը եւ առհասարակ որևէ մեկին իր հայեցակարգը, ինչպես է ինքը տեսնում Լեռնային Ղարաբաղի խնդրի հանգուցալուծումը։ Մի օր ասում են, պետք է լուծում, որը կբավարարի նաև Ադրբեջանի ժողովրդին, հաջորդ օրը հայտարարում է, որ ինքը պատրաստ է արդեն երկխոսել Ադրբեջանի ժողովրդի հետ, եւ ոչ մի խոսք չկա, դրանք հայանպաստ հայտարարություններ չեն։ Երբ դու մեր խնդիրը պետք է լինի, մեր իշխանության խնդիրը պետք է լինի բացառապես Արցախի ժողովրդի, Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը եւ ինքնորոշման իրավունքի պարտադիր իրացումը այն ժառանգությունը, որ թողել է նախկին իշխանությունը։ Բայց այս 2.5 տարվա ընթացքում մենք տեսանք, որ այլևս Նիկոլ Փաշինյանի կետը դա կետն է դեպի անցյալ, դեպի 96 թվականի Լիսաբոն եւ փուլային տարբերակ, իսկ կոնկրետ այս համանախագահների հայտարարության մեջ ինձ անհանգստացնող բազմաթիվ փաստեր կան։ Փաստ համար 1 հղում չի արվում 3 սկզբունքներին եւ որևէ հիշատակում ինքնորոշման իրավունքի իրացման մասին չկա։ Ժողովրդների ինքնորոշման։ Սա կրկնում եմ առաջի անգամ չէ։ Սա արդեն մի քանի անգամ կրկնվում է Փաշինյանի իշխանության օրոք։ Եթե համեմատական տանենք նախորդ իշխանությունների մեր ժամանակաշրջանում, ապա այն ժամանակ գրեթե միշտ ինքնորոշման իրավունքին հղումը միշտ եղել է։ Սա մեկ, այստեղ մենք ունենք հետընթաց շատ լուրջ։ Երկրորդը, այդ ինչ առարկայական բանակցությունների մասին է խոսքը գնում։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարում է, որ բանակցություններ չկան, բովանդակային բանակցություն չկա, ինչ առարկայական բանակցություն։ Բայց հնարավոր է այդպես բան, պարոն Շարմազանով, փաստաթուղթ չլինի, այսինքն բանակցել ոչ մի բանի մասին, կա հնարավոր է։ Իհարկե հնարավոր չէ։ Դրա համար եմ ասում, ինչ առարկայական բանակցությունների մասին է խոսքը, ինչ ուղիղ կապի մասին է խոսքը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ուղիղ կապի մեջ Ալիևի հետ։ Դուշանբեում ձեռք բերված Ալիևը կանգնում հայհոյում է հայկական կողմերին։ Ինչ ասես մեզ ասում է, հրապարակային Նիկոլ Փաշինյանը չի պատասխանում, կարող է առանձին ուղիղ կապով զանգում ասում Իլհամ ջան, դու կիրթ ես շատ մի կպի, հա? Եվ երրորդը, ինչ երրորդ ճանապարհի մասին է խոսքը գնում։ Ադրբեջանական մամլու հաղորդագրությունից նաև այնտեղ հստակ կա, որ Ադրբեջանը դժգոհություն է հայտնել Արցախը Հայաստանին միացնող երրորդ ճանապարհի կառուցման կապակցությամբ։ Բա Նիկոլ Փաշինյանն ասում էր ինքնիշխան քաղաքականություն են վարելու, հպարտ քաղաքականություն են վարելու, նախկինում վիզը ծուռ ա եղել, բա որ նախկինում վիզը ծուռ ա եղել, այ ընկեր։ Դուք երբևէ կամ որևէ մեկը հիշում է, երբ որ մենք Արցախը Հայաստանին կապող երկրորդ ճանապարհն էին կառուցում։ Խոսքը Վարդենիս Լեռնանցքով ճանապարհի մասին է քարվաճառով։ Երբևէ համանախագահ երկրները կամ Ադրբեջանը հրապարակային դժգոհություն հայտնել, հա։ Այս ինչ երրորդ ճանապարհի մասին կառուցման մասին դժգոհություն ա գնում։ Եվ ակնհայտորեն սա տեղավորվում է այն ոչ տրամաբանության մեջ, ինչ ասել է Փաշինյանը։ Փաշինյանը այս 2.5 տարվա ընթացքում իր ընդդիմախոսներին բոլորին անվանարկել է, բացի Ալիևին կիրթու կառուցողական անվանել։
Պարոն Շարմազանov, այդ նույն հայտարարության մեջ համանախագահները նշել էին, որ հակամարտությունը չունի ռազմական լուծում։ Սա հստակ ընդգծված է։ Սա արդյոք չի զսպի Ադրբեջանի այս ռազմատենչ հայտարարությունները, որոնք վերջին շրջանում ավելի են ահագնացել։ Գիտեք, երբևէ որևէ համանախագահ, այդ թվում նաև 90-ականներին, չի ասում, որ ռազմական լուծումը իրենք ոգևորված են դրանից կամ կողմ են դրան։ Բայց դա չի խանգարել նախկինում 90-ականներին Տեր-Պետրոսյանի իշխանության օրոք գալ հասնել փուլային տարբերակի, որը փաստացի հողերի հանձնում էր եւ Արցախի միացում Ադրբեջանին։ Այսինքն նահանջերքով ենք անում։ Մեր խնդիրը իհարկե նախ եւ առաջ խաղաղությունն է, բայց արժանապատիվ խաղաղությունն է, արժանապատիվ, ոչ թե տարածքներ խաղաղության դիմաց, այլ նախ եւ առաջ կարգավիճակը։ Եվ որն է մեր եւ Նիկոլ Փաշինյանի ֆունդամենտալ տարբերությունը։ Մենք մեկ անգամ չէ որ նշել ենք, որ Արցախի հարցում հարցերի հարցը դա Արցախի կարգավիճակի հարցն է, եւ նաեւ վերջերս նույն Սերժ Սարգսյանը մեր նախագահը երրորդ կուսակցության նախագահ հայտարարեց նաեւ Զագրեբում եւ նաեւ հերավար կոնֆերանսի ժամանակ EPP-ում, որ Արցախը որևէ կարգավիճակով չի լինելու Ադրբեջանի մաս։ Բայց որևէ մեկը դա հերքում է, պարոն Շարմազանov։ Նիկոլ Փաշինյանի բերանից դուք նման բան լսել եք։ Մեր հերոստատիտողները այս 2.5 տարվա ընթացքում երբևէ լսել եք, որ Նիկոլ Փաշինյանը կատեգորիկ ասի, որ Արցախը որևէ կարգավիճակով չի լինելու Ադրբեջանի կազմում։ Բերեք միասին տրամաբանենք։ Եթե անկյունակարայինը ոչ թե ինքնորոշման իրավունքն ու կարգավիճակն է, այլ անվտանգությունն է, ինչպես Փաշինյանն է պնդում, սա նախ абսուրդ է, ապա տեսականորեն մի գեղեցիկ օր ճակերտավոր կարող է միջազգային հանրությունը, ՄԱԿ-ը, համանախագահները Ադրբեջանի հետ միասին ասեն եղբայր ջան, մենք ունենք անվտանգության երաշխիքներ եւ մենք կարող ենք Արցախի ժողովրդի անվտանգության երաշխիքներ տալ Ադրբեջանի կազմում։ Ինչը Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը, մենք պետք է հրաժարվենք Արցախի կարգավիճակից, Արցախի անկախությունից, սա абսուրդ է։ Անկյունակարը պետք է լինի ինքնորոշման իրավունքը եւ ի վերջո 88-ի շարժումը դա ինքնորոշման շարժում էր։ Ադրբեջանի նպատակն է եղել։ Ես առնվազն 12 տարի տարբեր միջազգային վեհաժողովներում հանդես եմ եկել ադրբեջանական քարոզչության դեմ, որ ադրբեջանցիների նպատակն է եղել սա ցույց տալ աշխարհին, որպես տարածքային վեճ Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Նման բան չկա, սա абսուրդ է։ Չի կարելի Ալիևի ջրաղաչին ջուր լցնել։ Սա դասական ինքնորոշման իրավունքի իրացման պայքար է, որը պետք է ավարտվի հայ ժողովրդի եւ արցախահայության հաղթանակով։ Եվ երկրորդ կարևոր բանն ասեմ, հարգելիս, խաղաղության մասին։ Այդ մենք երբ ենք պատերազմ քարոզել։ Խաղաղության պետք է պատրաստել Ադրբեջանի իշխանություններին, Ադրբեջանի հասարակությանը, Հայաստանում ադրբեջանցիներին պետական մակարդակով թշնամի չեն համարում։ Հայաստանի որևէ պաշտոնյա Ադրբեջանի նկատմամբ տարածքային նկրտումներ չունի։ Այնինչ Ադրբեջանի ղեկավարը տարիներ շարունակ խոսում է Երևանը մեր պատմական հայրենիքն է, Զանգեզուրը մեկն է, եւ абսուրդը ո՞րն է։ Абսուրդը նա է, որ նույնիսկ Նիկոլ Փաշինյան վարչապետի աթոռները զբաղեցնող անձը չի հանդգնում պաշտպանել մեր պետական շահը, երբ Ալիևը աշխարհի լուտ տանկներ է թափում հայության եւ Հայաստանի Հանրապետության վրա, ինքը մի հատ պատասխան չի տալի։ Խոսնակը պատասխանում է, այդ պատասխանի մեջ ավելի շատ Սերժ Սարգսյանն է պատասխանում, քան Ալիևին։ Այս իշխանության թշվառությունը կայանում է նրանում, որ սա Արցախի հերոսներին իրան սպառնալիք է համարում, Ալիևին իրան չգիտեմ ոնց ասել, քիրվա, կիրթ, կառուցողական, սա абսուրդ է։ Ներքաղաքական ու արտաքին քաղաքական շահերի բախում է երևի, պարոն Շարմազանov։ Որևէ մի վարքյան, մեր համար թիվ 1 խնդիրը մեր պետության շահն է, մեր ազգային անվտանգությունն է, ինչ է նշանակում ներքաղաքական բախումը։ Հայաստանի Հանրապետության սպառնալիքն ով է։ Հայաստանի Հանրապետության սպառնալիք անվտանգությունը դա Թուրքիան է եւ Ադրբեջանն է։ Դա մեր ռազմավարության մեջ գրած է, սա ոչ թե իմ կարծիքն է, ձեր կարծիքն է, դա համապատասխան հստակ փաստաթղթով ներառված է։ Մենք 100 տարի առաջ դա բոլշևիկ դաշնակցական ենք խաղացել, կռիվ ենք իրար, կռիվ ենք արել։ Դրա համար էլ տարածքները կորցրել ենք։ Այսօր հայ ժողովուրդը կանգնած է նույն ընտրության առջև, ինչ եղել է 100 տարի առաջ։ Մենք 100 տարի առաջ, երբ համախմբվել ենք, միասնական ենք եղել,
տվել ենք մեր Սարդարապատը, մեր Բաշապարանը եւ մեր Ղարաքիլիսը, հաղթելով Թուրքին եւ ծնկի բերելով եւ նույն ժամանակաշրջանում, երբ բաժանվել ենք, առանց որևէ կրակոցի հանձնել ենք հայտարարորեն Կարսի ամրոցը։ Պարոն Շարմազանov, բայց Սերժ Սարգսյանը իր հայտարարության մեջ փնովել էր, չէ՞, ներկայիս իշխանություններին, սա էլ համապատասխան արձագանքն է։ Բայց փնովել էր, ոչ թե փնովել էր ասել կոպրիչոսկին իմ դուրը չի գալի Նիկոլ ջան, այլ առարկայական էր փնովել։ Ես էլ 2.5 տարի փնովում եմ, բայց եթե կանգնում է Նիկոլ Փաշինյանը Ալիևին կիրթ ասում, կառուցողական է ասում, Արցախի ինքնորոշման իրավունքի մասին չի խոսում, ասում է մեզ պետք է լուծում, որը կբավարարի նաև Ադրբեջանի ժողովրդին։ Հայտարարում է, որ կգնա կերկխոսի Ադրբեջանի ժողովրդի հետ։ Բա ինչ պետք է անենք։ Պետք է ծափահարենք, անկախ անձից։ Եթե ես անեմ, դուք իսկ կծափահարեք, որևէ մեկ անի տենց կծափահարեք, բա կանգնել են Ալիևին գովք են անում այս 2 տարիա։ Կիրթ է, կառուցողական է, մեզ պետք է լուծում կերկխոսեմ Ադրբեջանի ժողովրդի հետ։ Այդ ո՞նց է երկխոսելու։ Գնալու է Բաքու դիմակներ բաժանի։ Շատ լավ, խնդիրը նրանում է, պարոն Շարմազանov, որ փաստաթուղթ, քանի որ հստակ չկա շրջանառվող, բոլորի մոտ չկա։ Ամենայն դեպս հրապարակված չէ։ Եթե հրապարակված չէ, Սերգեյ Լավրովը ապրիլին ինչ ասեց, որ 2019 թվականի ապրիլից ախպեր ջան շրջանառվում է փուլային տարբերակը։ Չի ասել, ասել է ներողություն։ Պաշտոնական Երևանը հերքել է դա։ Պաշտոնական Երևանը չի հերքել։ Պաշտոնական Երևանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարլամենտում Բարգավաճ Հայաստան պատգամավոր Արման Աբովյանի հարցին ի պատասխան չի ասել ոչ։ Լավրովին ոչ չի ասել, քանի անգամ հերքեն, որ կոնկրետ չի ասել, որ փուլային տարբերակ չկա։ Չի ասել, որ ինքը դեմ է փուլային տարբերակին։ Չի ասել։ Ինչ ենք մենք, բերեք ճիշտը խոսենք, ժողովրդին ինչ ենք թույլտվության մեջ գցում։ Նիկոլ Փաշինյանը չի հերքել, որ ինքը չի քննարկում փուլային տարբերակը եւ չի ասել, որ Լավրովի ասած տարբերակը չկա եւ Լավրովը սխալ է։ Չի ասել։ Ձեր իշխանությունը փուլային տարբերակի շուրջ չի բանակցել։ Ոչ, մեր իշխանությունը բանակցել է փաթեթային տարբերակի վրա, մեր իշխանության բազմաթիվ անգամներ մենք նշել ենք, որ անկյունակարը եղել է Արցախի ինքնորոշման իրավունքը եւ Արցախի անկախությունը եւ Արցախի կարգավիճակը եւ կա Համանախագահ երկրների նախագահների Պուտին, Օլանդ, Սարկոզի, Օբամա 5 հայտարարություն եղբայրին, որտեղ հստակ նշված է, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը պարտադիր է։ Նիկոլ Փաշինյանը թող մի հատ նմանատիպ հայտարարություն բերի։ Եթե Նիկոլ Փաշինյանը ինքը չի կաղնում ասում Արցախի անկախությունը այլ ընտրանք չկա, ինքը ո՞նց պետք է անի։ Նիկոլ Փաշինյանը 2 տարվա մեջ կառուցողական, կիրթ, նորմալ Ալիևը երկխոսեմ է դա։ Խաղաղությունը պետքով ասում ենք խաղաղություն չենք ուզում, բայց խաղաղություն պետք է նախապատրաստվի Ադրբեջանի ժողովուրդն Ալիևը, կամ Ալիևը այդքան ինչ ասես, քեզ ասեց։ Մեր պետությանը ինչ ասեց, բա այդ լայվ սիրող մեր վարչապետը մի հատ մտի լայվ, մեծ պատասխանի։ Ուժը տում է հերիքում ընդդիմությանը, բա տենց ասֆալտին փռող վարչապետ է, սպոլին պարկսնող, պատերին ծեփող, ընդդիմախոսների վրա քրեական գործեր սարքող։ Բա կանգնի ասա Իլհամ, ես ինչ ես անում։ Բա կանգնի ասա, դու խդ չի հերիքում, պարոն վարչապետ։ Թե ինչ որ բաներ եք խոստացել։ Բա ես ինչ պետք է մտածեմ, ասում եք քննադատում է Սերժ Սարգսյանը, բա ինչ պետք է անի, պետք է ծափահարել Նիկոլին։ Ստեղծվել է ապրիլյան քառօրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով, որը որ ձեր իշխանության տարիների թերևս ամենացավոտ դրվագներից է եղել, կամ երևի թե ամենացավոտ դրվագն է եղել կորուստների առումով իհարկե, եւ բոլոր հանգամանքները ուսումնասիրել են եւ Անդրանիկ Քոչարյանը խոստանում է, որ սեպտեմբեր ամսին լինելու են բացահայտումներ։ Դա ձեզ չի անհանգստացնում։ Ուրեմն նախ մեկ ուղում կորուստներով հանդերձ ապրիլյան պատերազմը եղել է մեր ժողովրդի հպարտությունը։ Մեր ժողովրդի միասնության ոգու հաղթանակը թուրքերի դեմ։ Մենք ժամանակակից ենք եղել, երբ հայ ժողովուրդը ծնկի է բերել ադրբեջանցի ստահակ զինվորներին եւ սպաներին, ադրբեջանցի հատուկ ջոկատայիններին, նույն Իլհամ Ալիևին եւ ռազմական առումով եւ ռազմադաշտում հաղթելով Ադրբեջանին եւ դիվանագիտության մեջ, որ ապրիլյան պատերազմից հետո հայկական կողմի եւ նախագահ Սարգսյանի դիրքերը ավելի կոշտացան եւ հենց նախագահ Սարգսյանը ստիպեց, որպեսի ի հայտ գան հրապարակ Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, Ժնևը, որից Ալիևը այն ժամանակ դեմ էր, բայց ստիպված չէր կարող, որտեվ համանախագահները ստիպեցին, ընդունեցին այդ հայտարարության մեջ եւ որին իշխանապողությունից հետո
Ալիևի դրդմամբ, չգիտեմ, կամ համոզելով կամ Դուշանբեի լիֆտում ինչ ջանջիգարով Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց։ Դե ասես նոր կետից եմ սկսում բանակցությունները։ Դե տեսանք այդ նոր կետը որն է, էլի։ Նոր կետը Ալիևի կիրթ ու կառուցողական լինելն է, Ադրբեջանի ժողովրդի հետ երկխոսելն է եւ նմանատիպ բաներ։ Սա է նոր կետը։ Եվ հայկական բանակցային դիրքերի հաջողությունները մոռացության մատնելն է։ Փաստը այսօր նա է, որ եթե նախկինում առնվազն վերջին 20 տարիների ընթացքում համանախագահներ պլյուս Հայաստան, հայկական կողմեր ունեցել են գլոբալ առումով կառուցողական մոտեցում, միշտ քննադատել են Ադրբեջանին, այսօր Նիկոլ Փաշինյանի ապաշնոր ոչ պրոֆեսիոնալ քաղաքականության արդյունքում հայկական կողմերը կորցրել են իրենց գլխավոր ջոկերը, կառուցողականությունը։ Իսկ ինչ վերաբերում ապրիլյան պատերազմին, այդ նույն հանձնաժողովի անդամներն են ասել, որ նույն Ադրյանի Քոչարյանին վկայակոչեմ, որ առաջնագծում սննդամթերքի, զենքի, վառելիքի որևէ խնդիր չի եղել։ Եվ այդ հանձնաժողովի անդամներից մեկն էլ հայտարարել է, իդեպ ասեմ իմ քայլը պատգամավոր է, ոչ թե ոչ Բարգավաճից, ոչ Լուսավորից, հենց իշխանական ֆրակցիայից, անունը պարզապես չեմ հիշում դրա համար, բայց հայտարարել է, որ ապրիլյան պատերազմը մենք հաղթել ենք։ Սա է խնդիրը։ Ապրիլյան պատերազմը մեր ժողովրդի միասնական հաղթանակի գրավականն է եւ մեր պետության նորագույն պատմության մեջ ոսկե տառերով է գրվելու։ Ու այդ հաղթանակը մենք տոնել ենք Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Իրանք որ քննադատում են, իրենք ինչ են արել։ Ինչ են արել։ Իրանք մսխել են այդ հաղթանակի դիվանագիտական պտուղները բանակցություններում։ Դրա համար այսօր հաղորդում Ալիևը մեր վրա։ Բայց դա եմ ասում, հաղորդման սկզբում դա էի ասում։ Ինչու երբ որ մենք Վարդենից Խարվաճար ճանապարհը կառուցում ենք, Ալիևը չէր խորհրդում։ Ձեն չէր հանում։ Բայց ես ինչ երրորդ ճանապարհի մասին խոսք կա։ Որ մեկն ասեն, որ մեկը թողամ, ինչի մասին է խոսքը։ Պարոն Շարմազանով, այնուամենայնիվ Սերժ Սարգսյանը ապրիլյան քարոզիա պատերազմից հետո հայտարարեց, որ արդյունքում մենք 800 հեկտար հող կորցրեցինք, վերջերս հայտարարեց, որ 400 հեկտար։ Ինչով է սա պայմանավորված։ Ինչպես 800 հեկտարը դարձավ 400 հեկտար։ Անդրանիկ Քոչարյանին հարցրեք, ինքը էլ ասեց, որ դա էական չի։ 800-ա թե 400-ա։ Բայց էական է։ Ընդունեցին, որ 7600 հեկտար էլ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ 92-ից 93 թվականին ազատագրվել է։ Մենք հաղթել ենք, եղբայր։ Որևէ մեկը չի վիճարկում զինվորների հերոսությունները։ Մի րոպե, մի վարքյան, մենակ զինվորների չէ։ Զինվորների եւ սպաների։ Գերագույն ասկե երկրորդ աշխարհամարտում հաղթել է Յոսիֆ Ստալինի գլխավորությամբ խորհրդային միությունը, Ռուզվելտի գլխավորությամբ Միացյալ Նահանգները, Չերչիլի գլխավորությամբ Մեծ Բրիտանիան։ Դες չի լինում է որ զինվորն առանց հրամանատարի, հրամանատարն էլ առանց գերագույն հրամանատարի հաղթում է։ Դες չի լինում, ընկեր։ Շատ լավ, հիմա 400 հեկտար են կորցրել թե 800։ Ես մասնագետ չեմ կարող ասել, Լևոն Մնացականյանն ասում է 400, տարբեր հաշվարկներ կան, ես ռազմական փորձագետ չեմ, մի տարբերություն Նիկոլ Փաշինյանից, մի բանից որտեղ խելքես չի ասում, գիտես չեմ խոտում։ Դրա համար ես կարող եմ հստակ միայն ասել, որ մենք ռազմադաշտում եւ դիվանագիտության մեջ հաղթանակ ենք տոնել, որը մսխել է առնվազն գոնե բանակցության սեղանի շուրջ Նիկոլ Փաշինյանը եւ այդ լեկտի պահվածքը Ալիևի դրա արդյունքն է։ Բանակցությունների ընթացքում նաև պատերազմի ժամանակ շատ էր քննարկում եւ իրականում Ռուսաստանի Դաշնության դերը Արցախյան հիմնախնդրի կարգավորման ընթացքում շատ մեծ է, դա ոչ մեկ չի վիճարկում եւ շատ կարեւոր է հասկանալ ըստ ձեզ այս պայդրությամբ Ռուսաստան-Հայաստան հարաբերությունները ինչպիսին են։ Այս պահին գրեթե հարաբերություններ չկան։ Ես եւ իմ հանրապետական ընկերները առաջինն են, որ դեռ 2 տարի առաջ, կոնկրետ ինչու հենց 2018-ի հուլիսի սկզբին նշել են, որ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները վտանգի տակ են։ Եթե հիշում եք օգոստոսի 17-18 թվականին Նիկոլ Փաշինյանը իր մեծամտությամբ հայտարարեց, որ երբեք այսպես փայլուն չեն եղել հայ-ռուսական հարաբերությունները, մենք տեսնում ենք, որ որևէ հարաբերություն չկա եւ մեղավորը այսօրվա իշխանություններն են։ Նրանք տորպեդահարել են հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Կամ փաստեր։ Իհարկե, փաստերով ասեմ, Խաչատուրով, Հապկին, որը Ռուսաստանի ինչքան Ամերիկայի Միացյալ Նահանգների համար ՆԱՏՕ-ն է կարևոր, այնքան Ռուսաստանի համար ՀԱՊԿ-ը։ Հա դու ՀԱՊ գլխավոր քարտուղարին առանց քո գործընկերների տեղեկության քրեական գործ ես սարքում, հետախուզում ես հայտարարում, հետ ես կանչում։ Ու մտածում ես, որ դա չի կարող հայ-ռուսական հարաբերությունների վրա ազդել, Քոչարյանի գործով։ Սերգեյ Լավրովը կանգնում հայտարարում է, որ Հայաստանի իշխանությունները մի բան ասում են, մեկ բայլանում են, Նիկոլ Փաշինյանը մեծամտորեն կանգնում ասում է
դե թող Լավրովը ադապտացվի։ Հաջորդը Վալդայան ֆորում, որտեղ իմիջիայլոց Հայաստանից որևէ մեկը հրավիրված չէր։ Սերգեյ Լավրովը Վալդայան ֆորումում ուղիղ մեղադրում է Նիկոլ Փաշինյանին Արցախյան հիմնահարցում ապակառուցողական մոտեցում ունենալու վերաբերյալ, երբ որ նա նշում էր, որ Արցախը Հայաստանի եւ վերջ եւ օրինակ է բերում, որ եթե Ալբանիայի վարչապետը նման բան ասեր Կոսովոյի հանդեպ, ինչպես կլիներ մեր արձագանքը։ Սա հերիք չի ձեզ։ Ատոմակայանի վարկից հրաժարվելը, երեք Նավալնիին են ցույց տալիս։ Ու մի հատ էլ էսո Նիկոլ Փաշինյանի սպասարկող անկախ փորձագետները հայտարարում են, բա էս ինչ մի վայնասումն է, էս ինչ է ռուս, խնդիրը ստե ռուսը չի։ Նախ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները օդ ու ջրի պես անհրաժեշտ է Հայաստանին։ Օդ ու ջրի պես։ Ես հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների կողմնակից եմ ու ջատագով եմ, որովհետև մանավանդ կորոնավիրուսից հետո աշխարհը գլոբալ չի լինելու եղբայր, լինելու է ռեգիոնալ։ Եվ մենք պետք է լինենք կամ Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական բլոկի հետ, այլընտրանքը ՆԱՏՕ-ն չէ, այլընտրանքը Թուրքիան է։ Բայց մենք հենց Ռուսաստանի հետ էլ ռազմաքաղաքական բլոկի մեջ ենք։ Ուր է այդ ռազմաքաղաքական բլոկը։ ԵԱՏՄ, ՀԱՊԿ։ Ուր է առայժմ։ Առայժմ ինչպես կբացատրեք բան Նիկոլ Փաշինյանի այս քայլերը։ Կամ երեք որ հանրային հեռուստաընկերությունը Նավալնիին ցույց է տալի։ Հələ բա դուք չեք ամաչում։ Հələ Պուտինին չեք սիրում, Ռուսաստանը չեք սիրում, այլ դնում եք մի կողմ։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններին դեմ եք դնում եք մի կողմ։ Բայց Նավալնին այն ազնվորությունն է, որ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին գրառում է գրում։ Ու արհամարական, վիրավորական արտահայտություններ անում։ Ցեղասպանության զոհերի հիշատակի հետ միջոցառման վերաբերյալ։ Դե մահացել եմ, սպանել ես, ինչ եք, մի հատ հավաքվել իրար գլուխ բան եք անում։ Էդ է Նավալնին։ Հա ժողովրդի խաչիկ անվանում։ Դուք Նավալնիին վերցնում եք եթեր եք տալի, ու դուք եք խոսում ազգային ինքնասիրությունից, ինքնիշխանությունից դուք եք խոսում, դուք եք խոսում ինքնիշխանությունից, որ Բոլտոնն եկավ Հայաստան եւ ասեց հրաժարվեք պատմական կաղապարներից ու որևէ մեկը ծպտուն չհանեցիք, հայ-ռուսական հարաբերությունները վտանգի տակ են եւ ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին հստակ նշել, որ Սամարական դատարանը իր գրպանում ունենալուց հետո պոպուլիստ իշխանությունը չեն բացառում, որ քայլեր ձեռնարկի Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը տեղափոխելու համար։ Որովհետև այսօրվա իշխանության մեջ եւ հենց ինքը նույն Նիկոլ Փաշինյանը ինքը դեմ ա եղել եւ ՀԱՊԿ-ին, եւ ԵԱՏՄ-ին, եւ չմոռանանք ապրիլյան պատերազմի ժամանակ մարդը հայտարարել է պարլամենտում, որ ապրիլյան պատերազմը տեղի է ունեցել Ռուսաստանի լուր համաձայնությամբ։ Ինքն է ասել, ես չեմ ասել։ Էլ չասեն, որ իր քաղաքական խմբում կան եւ սորոսականներ, եւ գրանտակերներ, եւ Ռուսաստանի դեմ դեսպանատան դեմ միտինգավորներ։ Իրանք 5-րդ ճարասյուն են։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների կողմնակիցներն ասում են 5-րդ ճարասյուն։ Այ ընկեր, ես ինչ անում եմ ու իմ նմանները, անում են թուղթը գրիչով պայմանագիրը։ Այսօր հայ-թուրքական սահմանը ռուսական ռազմաբազան է պահպանում։ Այսօր թե տնտեսապես, թե ռազմական առումով, թե սոցիալական, թե քաղաքական առումով մենք պետք է ամրապնդենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, բայց այս 2.5 տարվա ընթացքում այս ապիկար իշխանությունները ամեն ինչ արեցին, որ դաշնակցային հարաբերություններից որևէ բան դետարնել չի մնացել։ Սա ուղղակի խայտարակություն է։ Ու սա ես ոչ թե ասում եմ Ռուսաստանի համար ուշքս գնալով, այլ Հայաստանի պետական շահից ելնելով։ Կրկնում եմ 100 տարի առաջ մենք ունեցել ենք գործիչներ, որոնք իլուր ամբողջ աշխարհի հայտարարում են, որ պետք է Ռուսի դեմ պայքարում ասնենք Թուրքի կողմը եւ Թուրքն է Կովկասի ժողովուրդների պաշտպանը Ռուսից։ Տեսանք ոնց պաշտպանեց։ 1.5 միլիոն մորթեցին, տարածքներն էլ վերցրեցին։ Այսօր նույն սխալն ենք ուզում անենք, կրկնում եմ, տարածաշրջանում կա երկու հզոր բանակ, մեկը թուրքականն է, մեկը ռուսականն է։ ՕԴԿԲ-ին այլընտրանք չկա, այլընտրանքը դա Թուրքիան է։ Պարոն Շարմազանով, խոսեցինք Սահմանադրական դատարանից, իհարկե գլխավոր թեման այս արտաքին քաղաքական գործընթացներն էին, որ ձեզ հետ ցանկանում էի զրուցել, բայց ձեր հետ զրուցելու առիթը պետք է օգտագործեմ նաև ներքաղաքական հարցերին անդրադառնալու համար։ Սահմանադրական դատարանի դեմ տեղի ունեցող գործընթացը այն որ քաղաքական է իշխանությունը չի հերքում, սակայն կան իրավական խնդիրներ եւ այստեղ ասում էին, որ Սահմանադրական դատարանը ձեր վերջին հենակետն էր։ Համարում եք, որ կորցրել եք այդ հենակետը։ Համարում եմ, որ կորցրենք որպես Հայաստանի քաղաքացի։ Սահմանադրական դատարանը Հայաստանի
ժողովրդավարական եւ ինքնիշխանություն հարգող քաղաքացիների վերջին հենակետն է։ Հայաստանի պետության վերջին բաստիոնն է։ Դեռ Նիկոլ Փաշինյանը եւ իր խունտան գրավելով ազգային ժողովը, արշավելով ազգային ժողովի վրա, էլի հակասահմանադրական, դատաների վրա արշավելով, այսօր արդեն համարական դատանի վրա կեղտոտ արշավ ձեռնարկելով, Հայաստանը տանում են դեպի բռնապետություն։ Եվ այստեղ շատ զարմանալի է, համար հասկանալի է, բայց մտահոգիչ զարմանալի է եվրոպական ու միջազգային կառույցների լրրությունը, որոնք ծպտուն չեն հանում։ Պատգամավորներին ԱԱՑ-ի մոտ հրմշտում են, բերման են ենթարկում, մեկը ձեն չի հանում։ Ես չգիտեմ, երկրորդ քաղաքական ուժի վրա, ուժի ղեկավարի վրա քրեական գործ են հարուցում, որևէ մեկը ձեն չի հանում այստեղ հավատարմագրված դեսպաններից։ Սահմանադրությունն են փոխում։ Սրանք Գինեսի գիրքում պետք է մտնեն։ 3 ժամում, 3 ժամում Սահմանադրական փոփոխություն են անում, հասկանում եք, որևէ երկրում նման բան չի եղել։ Բայց ասում եք լռում են, բայց Վենետիկի հանձնաժողովը քննադատական կարծիք Խոսքը գնում է այստեղի ներկայացուցիչների մասին, Եվրամիության ներկայացուցիչների մասին, այն դեսպանատների մասին, ովքեր մեր իշխանության օրոք, եթե մեկը շփոթված ընկնում էր ոտոլորում էր, ասում էին, հա, կարող է նախկին այն ժամանակվա իշխանություններն են բրթել գցել։ Ինչի մասն է խոսքը։ Եվ դրա համար եմ ասում, որ ես իրանց լռության մեջ տեսնում եմ նաև աշխարհաքաղաքական վեկտոր։ Երևի Նիկոլ Փաշինյանը ինչ-որ բան է խոստացել։ Երևի։ Եվ դա կարող է լինել Հայաստանի ինքնիշխանությունը ու Հայաստանի հայ-ռուսական հարաբերությունները։ Բայց այստեղ մեկ ռեպլիկ եմ ուզում անեմ, որն ուղղված է լուսավոր Հայաստանի։ Երբ որ լուսավոր Հայաստանը կանգնում հայտարարում է, նախ չմիացավ Բարգավաճ Հայաստանի ստորագրահավաքին, երբ կանգնում եւ հպարտորեն հայտարարում է, որ նախկին իշխանությունը, հաջորդ իշխանությունը մենք ենք լինելու, ես չեմ ուզում այդ նմանատիպ կոչերը կամ ամբիցիոզ ինքնագոհ հայտարարությունները մեկտաբանեմ, Աստված իրանց է։ Բայց եթե դու որևէ անգործություն ես ցուցաբերում, չես դիմում համարական դատարան, օր-օրի պետականությունը կործանվում է։ Այդ հաջորդ ընտրությունները երբ է լինելու 5 տարի հետո, այդ 5 տարի հետո եթե սենց շարունակվի, կարող է Հայաստանից բան չմնա։ Հայաստանի Հանրապետությունից բան չմնա։ Ինչ եք առաջարկում։ Առաջարկում ենք բոլոր օրինական միջոցներով պայքարել այս խունտայի դեմ, որովհետև Հայաստանում այսօր գործում է հակապետական, հակազգային, Հայաստանի պետության շահերը չսպասարկող քաղաքական իշխանություն, որը իրական սպառնալիքը Թուրքիան, Ադրբեջանը, մյուս կողմից կորոնավիրուսը 500-ից ավելի մահեր ունենք, որ իրանց սխալ կառավարման արդյունքում են։ Թողած նախկին իշխանությունների կամ ընդդիմախոսների դեմա պայքարում։ Եվ այս արտակարգ դրությունը պարոն Նիկոլը օգտագործեց ոչ թե նորմալ երկրների նման, օրինակ ինչպես Վրաստանը, Հունաստանը, որոնք մեր նման երկրներ են, մեր մենտալիտետով էլ մեզ նման են, կորոնավիրուսի դեմը փակելու, այլ ընդհանրեն արտակարգ դրությունը օգտագործեց գաղթանլցման օրենքը սղացնելու, Լանզարոտեի կոնվենցիա սղացնելու, սահմանադրություն փոխելու, համարական դատարան գրավելու։ Էս է արել։ Սա դասական բռնատիրական ռեժիմ է։ Իսկ բռնատիրական ռեժիմների ավարտը տխուր է լինում։ Հայ ժողովրդի արգանդը եւ միտքը շատ բեղմնավոր են։ Եվ Նիկոլը անցնելու է գնա։ Դա դժվարություն է, որը ինչպես Սողոմոնի իմաստուններ ասում, սա էլ կանցնի։ Օրինական միջոցներ ասելով որը նկատի ունեք, այսինքն հանրապետական կուսակցությունը որին է կողմնակից փողոցային պայքարին։ Հանրապետական կուսակցությունը արտակարգ դրությունից հետո իր նաև ընդդիմադիր գործընկերների հետ, հասարակության լայն զանգվածների հետ, քաղաքացիական հասարակության հետ, մտավորականների հետ, մարդկանց հետ ում համար առաջնային ոչ թե կուսակցության շահն է, որովհետև հիմա ժամանակը չի վերմակս ավա մեկը մեր վրա քաշեն, երբ որ պետությունը գնում է դեպի անդունդ։ Պատրաստ է օրինական բոլոր միջոցներով պայքարել այս ռեժիմի դեմ, օրինական բոլոր միջոցներով։ Նիկոլը անօրինական է պայքարել։ Մենք օրինական կպայքարենք, օրինական իրան կվռնդենք այս իշխանությունից։ Ուշ թե շուտ դա լինելու է, չկասկածեք։ Մի քիչ դժվար կլինի, բայց լինելու է։ Հայկը հաղթելու է Բելին։ Շնորհակալություն, պարոն Շարմազան։ Ես եմ շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հետևեք մեր հաղորդած իմպուլսներին երկուշաբթիից ուրբաթ էպիկենտրոնի հիմնական թողարկումից հետո։ Առողջ եղեք, հաջողություն։